հետևորդները խնդրում եմ, որ ես հաճախակի ստորիներ անեմ, ու հիմա ես ձեզ երկուսիդ բռնացրել եմ այստեղ, ոնց կարող է ես սա չֆիքսեմ։ Գլոս մայստերը։ Հա, արևի էներգիան եք կլանում, հետո դա գլոս դայտոնի միջոցով։ Գայտը չմիշտ լավ եք, լավ է ձեր տրամադրությունը, լիկած լավ է։ Շատ լավ է, շատ շնորհակալ եմ։ Ժողովուրդ, մի հատ էր ձեզ տվել ես ինձ 42 հեկտարից, շատ ու, ովքեր են հերապսորդարում, ովքեր ձեզ տվել ժողովուրդը, որ ասե բորում, հա։ 42-ի վերցը։ We'll be right back.